Գյուղացի եմ, ուրիշ արեշ չեմ ունեցել, հողագործ եմ, ծրագրի մասին իմացել եմ տարածքային կենտրոնից, օգտվում եմ ես 2 տարի է, որպես բանջարեղեն մշակելու, լոլիկ, սմբուկ, պղպեղ, այս տարի լոլիկով եմ, մի քիչ սմբուկ եմ ուզում դնեմ. Սեզոնային զբաղվածության խթանման ծրագիրը նախատեսված է հիմնականում բարձր լեռնային և սահմանամերձ գյուղերում բնակվող մեր քաղաքացիների համար։ Նպատակը հնարավորինս աջակցել, որպեսզի մեղմի աղքատությունը և հնարավորինս կարողանան իրենք իրենց հողատարածքը մշակելով վաստակել իրենց հանապազորդյա հացի գումարը։ Մասնավորապես նախատեսում է իրականացնել ծրագիրը մինչև 3 հեկտար հողատարածք ունեցող մեր շահառուների համար, ովքեր դիմում են միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն, ներկայացնելով համապատասխան փաստաթղթեր, որի շրջանակներում արդեն քննարկվում է իրենց ծրագրում ընդգրկելու հարցը։ Առաջին չափանիշը մինչև 3 հեկտար հողատարածքի սեփականատեր, վարձակալ կամ անվարձատուց օգտագործող լինելն է։ Դիտարկում են նաև հաշմանդամություն ունենալու խմբում լինելը, նպաստառու ընտանիքի անդամ հանդիսանելը, երեխաների քանակը, սրանք բոլորը դիտարկվում են որպես առաջնահերթություններ, որպեսզի ծրագրում իրենք ընդգրկվեն։ Ծրագրից օգտվելու համար կարող են դիմել նրանք, ովքեր ցանկություն ունեն դառնալ ծրագրի շահառու, կարող են դիմել իրենց համայնքում գտնվող միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն, հաշվառվեն, ներկայացնեն համապատասխան փաստաթղթերը, որը նախատեսված է կարգով, և դրանից հետո արդեն դիտարկվի իրենց ծրագրի շահառու դառնալու նպատակահարմարության հարցը։ Ծրագրից օգտվելով ես ստացել եմ գումար և ներեմ դրել պարադանութի, դեղորայքի, տեխնիկայի, այն ամեն ինչ ինչ պետք է հող մշակելուն։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է առավելագույն 180 օր տևողությամբ ցուցաբերել աջակցություն, 1 մարդ աշխատանքային օրվա համար 4000 դրամ, նվազագույնը ծրագրի արժեքը պետք է լինի 50000 դրամ, իսկ առավելագույնը 350000 դրամ։ Մինչև 3 հեկտար հողատարածքի վրա մեր հող օգտագործողը սկսում է աշխատանքներ իրականացնել, օրինակ որոշակի մշակաբույսեր մշակել, մասնավորապես կարելի լոլիկ, ծիրան, գարի, խոտ, և այդ ամեն յուրաքանչյուր օրվա համար պետության կողմից ստանում է աջակցություն 1 մարդ օրվա համար 4000 դրամ։ Եթե նաև անհրաժեշտություն է լինում աշխատանքներին ներգրավել նաև տրակտոր, տեխնիկա, ապա յուրաքանչյուր ժամի համար 5000 դրամ տրամադրվում է աջակցություն այդ վճարը կատարելու համար։ Ծրագիրը նախատեսում է իրականացնել Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում, և ծրագրի մեկնարկը արդեն իսկ տրված է։ Նախատեսում է 2022 թվականի համար իրականացնել 716 ծրագիր, և ծրագրի իրականացումից հետո, եթե պահանջարկ լինի, նաև կդիտարկվի ծրագրի քանակ ավելացման հարցը։ Շնորհակալ եմ էլի պետությունից, որ սենց ծրագրեր ունի, իմ նման մարդկանց օգնում է, որ ոտիկ այնի։